Հայ ժողովրդի քրիստոնեական հավատքը ծնունդ տված է նաև հայ մշակույթին։ Հայ լեզուն և գրականությունը, սկսած մանավանդ 5-րդ դարեն, հայ ճարտարապետությունը, հայ քանդակագործությունը, հայ մանրանկարչությունը, հայ հոգևոր երաժշտությունը, հայ ժողովրդի կառուցած ոգեղեն տաճարը կհանդիսանան, շաղախված Քրիստոսի ավետարանի լույսով։ Հայ ժողովրդի բոլոր վավերական արժեքները քրիստոնեական շունչի արգասիքներն են։ Վասեն Մեծի Փառացն Աստծո, Վազգեն Առաջին Կաթողիկոս։ Գեցի Հայաստանը, գեցի ազատ Հայաստանը,